Կապի քուչուն չկա։ Ռինգում, ապա ռինգում գվորոշվի։ Ասել ես ոտըս ջարդելու ես ջարդի։ Որ մի ոտըս ես ջարդելու։ Ես արդեն գլուխդ եմ ջարդել։ Ո՞ն գլուխն ես ջարդելու։ Արա դու կարաս ու գլուխը։ Դուք դրսում ձեր արդեն բարձել եք էլ ռինգի իմաստը ինչու՞ն է։ Մի ռինգում իմաստը նա որ արդեն այնտեղ գնա ուժային արծել։ Ուժային։ Գաղափարային է դրսում ձեզ։ Գաղափարով նեղված ուզում ուժային է։ Կապի քուչունների վերջոստենք էլ իր այդ շատ գլուցը։ Դրա համար որ ես բավարարի եմ Հայաստան մոտել ջարդում եմ հետ ուղարկեմ որ մի ոտը ջարդիր է ճիշտ ես համարում որ մի ոտը ջարդիր է դե այդ վաղ արդեն կադրից դուրս ելավ արդեն մենք գիտենք որ ես ինչ արի դա ինչ արեցի ջարդել ես ոնց է ջարդել չէ ոտը չեմ ջարդել ուղղակի ցտեսնում չեմ կարող ոտըս ոտին ցտեսնել ոնց է ջարդել Քանի քանի քան չափել է հանգիստ ես բախտը բերելա եթերում այդ առաջին մեջ նայեցի վերջնական Քիչը տայան տար, կջարդվի։ Oh my goodness!